Merry Erkili Aysur. Onu asakan vicakume kıtnavum. Եվ պետք է ավելի լինենք, քան այստեղ կանք ավակված։ Եվ ովքեր գտնվում են հյուսիսային պողոտայում, սրճարաններում նստած են, պետք է հասկանան, որ պահը օրհասական է։ Եվ այսպես անհոգ նստելով մենք ոչնչի չենք հասնի։ Եվ պետք է, որ ամեն անգամ մեզ կոտորեն, ցեղասպանեն, եւ դրանից հետո մենք սկսենք լացել եւ ասել, որ մեզ ցեղասպանեցին։ Պետք է, որ ռումբեր են գնեն մեր գլխին, որ մենք հասկանանք, որ պետք է պայքարել։ Ես կուզեմ մեր վերումներ անել Նժդեհից, Նժդեհը ասում է, որդիների և հայրերի պայքարը առաջի ստեղծած մայր բնության օրինաչափությունն է։ Բնականոն և առողջ վիճակում այդ պայքարը ներդաշնակ ամասնության բաղկացած է հայրերի բաժին ժխտումից և որդիների բաժին նորի հաստատումից։ Մինչդեռ անբնական և աղտածի վիճակում այս համամասնությունը խախտվում է։ Ինչի պատճառով հայերի բաժին հնացածը ոչ միայն մնում է և փոխանցում որդիների, այլև ծավալվում է որդիների բաժին նորի հաշվին, որը սկիզբ է դնում ինքնաոչնչացման։ Մենք այսօր այդ վիճակում ենք գտնվում, ինքնաոչնչացման վիճակում, քանի որ մի սերունդը փոխանցել է մյուս սերնդի, տվյալ դեպքում մեզ անկախության սերնդի, այն արժեքները, որ նա ստացել է գաղութային սովետական միությունից, չթողնելով, որ միտքը, մեր հայ միտքը զարգանա և աճի։ Երբ այս օրինաչափությունը խախտվում է, ազգը կորցնում է իր առաքելությունը և հայտնվում է այսպես կորած վիճակում։ Մեր երկիրը նմանվում է, նմանեցրել են նոյա տապանին։ Այդ տապանը այսօր տապանի ղեկին կանգնած է մի նավարար, որը չգիտի, թե երկիր ուր է տանում։ Նա տանում է այդ նավը կործանման, ուստի պետք է վերցնել նրա ձեռքից այդ ղեկը, որպեսզի մեր տապանը վերջապես իր հանգրվանին հասնի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։